Ուղղակի ձեր խնդիրը բարձրաձայնենք, հասկանանք ում ծնողն եք եւ ինչ է պատահել։ 23 թվականի սեպտեմբերի 19-ին Բաղդասարյան Գոռ զոհվել է, ընդամենը 3 օր հուղարկավոր էր, այդ հուղարկավորումը կազմակերպել ենք 3 օրում։ Անգամ դագաղը փետ էլ չկար, որ դագաղը պատրաստեին։ Շուտափույթ երեխաներին հողին հանձնեցինք եւ մենք ստիպված ճանապարհ ընկանք դեպի Հայաստան։ Մենք ուղղակի խնդրում ենք որպես ծնողներ, որպես հարազատներ, որպեսզի մեր երեխաների շիրիմները արտաշիրիմումը կատարեն, գոնե մենք ունենանք գերեզմանոց, որ տանենք։ Ես չգիտեմ, երբ նրա ծնունդն է գալիս կամ զոհված օրն է լինում, ես ոչ մի տեղ չեմ գնում ծաղիկ դնելու, որովհետև իմ երեխան այնտեղ չի, որ ես տանեմ ծաղիկ դնեմ։ Մեր խնդրանքը մենակ դա է։ Մենք ոչ մի բան չենք խնդրում։ Ես անձամբ ոչ մի բան չեմ ուզում ոչ մեկից։ Իմ խնդրանքը մենակ մեր երեխաների շիրիմները, որ բերեն եւ մենք տեղ ունենանք, որպեսզի տանենք գոնե մի ծաղիկ դնենք։ Ոչ, դե ես ուղղակի խնդրում եմ, թե կառավարությանը, թե այն օրգաններին, ովքեր կկարողանան այդ հարցին լուծում տալ։ Էդ է իմ խնդրանքը, ես ուրիշ ոչ մի բան, ոչ կառավարությունից, ոչ մեկից չեմ խնդրում, էդ է իմ խնդրանքը։ Օրվա իշխանությունների համար Արցախի էջը փակ է, նրանք բացառում են Արցախ վերադարձը։ Ես այդ հարցերով չեմ էլ ուզում մտածեմ։ Ես մենակ էդ եմ ուզում։ Ես չգիտեմ հաջորդ օրը ինչ կլինի, ոնց կլինի Արցախը, նորից կվերադառնանք Արցախ, չէ, բայց ներկա պահին իմ համար այդ հարցն է գլխավորը։ Չեմ ասում ես Արցախը մոռացել եմ կամ մենք սաղն էլ ուզում ենք, որ մեր հայրենիք վերադառնանք։ Ոչ մեկը չի ուզում, որ իր հայրենիքը մնա անտեր։ Բայց այս պահին մեր խնդրանքը մենակ էդ է, որ մեր երեխաների գերեզմանները մեր մոտ լինեն։